Հանի օր է մաքսակետեր են տեղադրել Գորիս կապան ճանապարհ հատվածին ու անգամ մեր իսկ հողում նրանք սկսել են մաքսային տուրքեր գանձել։ Ինչ է կարծում, արդյոք իշխանությունների այս քաղաքականությունը կամ որոշումը տեղին էր, ճիշտ է։ Ոչ, իհարկե ոչ, ես զարմանում կգտնվի մարդ, որ ասի այո։ Ուրեմն ինչքան մարդիկ պետք է անգրագետ լինեն, անուսյալ լինեն, քարտեզ չիմանան, պատմություն չիմանան եւ հասնեն այն մակարդակին, որ ասեն՝ «Վայ, Աստրաուսի նման են ապրում հայերը, գլուխերը կողեր են հողի մեջ ու ոչ մի բան իրանց չի հետաքրքրում, կարևորը հաց ուտեն, ջուր խմեն, պետք է դուրս գանք, էսի ձև չի, սա լրիվ ծախված երկիր է, դուք երկիր չունեք ընդհանրապես, մենք չունենք մեր ոտի տակ, թող ճուտեն, չխմեն, հա, կյանքը շարունակվում է»։ Բայց ինչքան է շարունակվի այդ պատերազմից հետո, չի պիտի հասկանաս, թե այս ադրբեջանցին ամեն ինչ անում է, բայց մեր ադրբեջանցին մեր ներսում է, ինչ է ուրիշներից մեղադրում ու ուզում, Թուրքիայից, Ռուսիից, խիտ մեղադրում, լավ անմիկ իր շահերն է պաշտպանում, դե դուք էլ պաշտպանեք, երեխեքին սպանեցին, մարդ չի ուզում գնա բանակ, սաղպահել են երեխեքին, բանակ չեն ուտում, բանակն էլ ինչ է, ոչինչ չգիտեն, ոչ կրթված գեներալն է, բացի կոմանդոսից, այսինքն այդ մարդը մի հատ իդեալական կերպար իր կրթությամբ իր գրագետ, մնացածները թափոններ էին։ Հիմա ինչ էլի փչացա, էլի Փաշինյանը պատվիրել է, ստացել է հին զենքը Ռուսաստանից, շարունակվում է նույն բանը, եկեք փող հավաքենք, տանք թող էս ապուշը դուրս գա, ուրիշ բան չունեմ, կամ էլ հավաքվենք ազգովի, գնանք կանենք մեր սամանները, բան ես կին պատրաստ եմ գնալու, խոսքեր չեն եւ իրականությունը, ես ինձ երջանիկ չեմ զգում իմ հողի վրա, ես կարող եմ գնալ ամենտեղ ապրել, այդ հնարավորությունը ունեմ, բայց սա իմն է։ Հենց նայեք իրանց ոնց են պարում, դուք եք ինչքան ազերիներ կան, Ջուլֆայի կոմից Իրանից եկած Հայաստան, հենց գնացեք սրճարանները, ամենտեղ արաբները տուն են առնում, ոնց, ինչ ձևով, հենց դա հեչ, հենց ավելի ուրիշ բաներ է լինելու, կամաց-կամաց է Փաշինյանը քեզ մատուցում, հանգիստ էսի, լավ այս որոշեցինք, առաջի դավաճանը Լևոնն էր, որի անհաջող աշակերտը Փաշինյանն է, եւ շարունակությունը, ուրիշ ոչ մի բան, ես մեր ազգին պարզապես ցանկանում եմ, խելքը գլուխը հավաքի ու հավաքվի, գնա չվախենա այս ցույցերից, ոչ մի բանից էլ չվախենա, որովհետև լավ բանի չի բերում, եւ կոռուպցիա չկա, հլա եկեք տեսեք ինչ տներ ինչեր են առնում, ինչ կոռուպցիա, մին թալանում են ոսկորն ու կաշին, թալանում են ժողովրդի, նույնիսկ այն սոցիալական անապահով մարդկանց ամեն, այն զինվորը, պրոտեզի փողջ, ոչ մի բան, մտեք յուրականչուր ասպարեզ, տեսեք ինչ բարդակ այդ ասպարեզներում, կարամ հատ-հատ ասել ամեն ինչի վրա, սկսած թոշակից, սկսած խմբից, երբ որ մարդը գնում է խումբ ու իրան չեն վիրատում, մի մեն սխեմայ է մաֆիայի եւ փող աշխատելու, մինչեւ այս օրս, նույն Փաշինյանը, նույն այդ իր ամբողջ պարլամենտին, որ ինքը փողը ասել է գնացեք տներ գրվեք, չի որտեւ իմ ասածը պիտի անեք, որտեւ կզրկվեք եք տներից ու այդ փողերից, ուրեմն սրանք է զոմբիացրած, ազգված գոյություն չունի, ես եվ որ փողնամ, առեմ թռնեմ գնամ, Աֆրիկայի նման ենք դառնալու, հիշեք, ավելի վատ վիճակում ենք դառնում, Հայաստանը լրիվ կործանված է, ոչ թե կործանվում է, կործանված է, որովհետև չկա մասնագետ, նախ պրեզիդենտը կամ ինչ-որ մեկը պետք է լինի գրագետ, բանիմաց, զարգացած, ամեն հարցում տեղեկացած, կրթված, այլ ի՞նչ ասեմ, էս ի՞նչ է, թափոնա, ոչ մի տեղ նորմալ բան չկա, սննդամթերքը խուլիգանություն, խայտառակություն, թանկություն, դեղերի մաֆիան սարսափելի, ի՞նչն է լավ, ցույց տվեք մի բան, որ ասեք այս բանը լավ է, լավ է այն, որ որոշ մարդիկ հլը ապրում են Հայաստանում, գնացեք հլը պասպորտ սեղան և տեսեք, ընդեղից եմ գալի, ոնց են գնում մարդիկ Հայաստանից, ունի, չունի մարդը, մի հատ պայուսակ ավերցնում և հեռանում է, իրա լավ երկրից, մեր երկիրը մեղավոր չէ, խեղճ երկիրը հողը ինչ անի։